Անունս Գարլախյան Գվիդոն է, ու ես իմ ծառայությունը ծառայել եմ քոչի վախտերով բանակում, ու այն ժամանակ ընձիկ, մեզիկ մայկատրուսիկ չէին տալում։ Այնքան չտվին մայկատրուսիկ, որ խասյատ դարավ։ Ես այս քանի տարի անցել է, բայց միջև հիմա տկլոր եմ մանգալում, ամենտեղ տկլոր եմ էթում, տես չփլախ ելնեմ, թրև եմ գալը։ Էդի հետո քոչի վախտ մեզի զենք չէին տալի, մենք զենք չունեինք աղբյուր ջան, քֆուրով էինք թուրքին հաղթում աղբյուր, քֆուրով տանկեր էինք տրակ ցնում արա հորսալի, բայց հետո 2018 եկավ ու իրավիճակը ամեն ինչը տես փոխվավ, մեզի կլուբնիկ տվին զենքը լիքը, բան մայկատրուսիկ լցին, բան ես մարդամի 5 հատ մայկատրուսիկ էինք հակրում, բայց աղբյուր պարտվանք, չնայած լիժբի ես իմինոյի ես ինձիկ պարտված ոչ մի չեմ ճանաչում, էլի։ Ինձ որ ոնց որ այդ բանը ասում, մեր փայցախ MSRT-ի վարչապետներ ասում, ապագա կա, բանը ապագա կա, ախպեր։